Ողջույն բոլորին եւ բարի գալուստ առաջին հայալեզու մատ նահարդարման YouTube-յան ալիք։ Դե ինչ, տարին սկսենք հետաքրքիր աշխատանքներով եւ հենց ամենա առաջին աշխատանքային հոլովակով էլ հայտարարում եմ մրցույթ։ Մրցույթը կտևի մինչեւ հունվարի 21-ը եւ հունվարի 21-ին կունենանք արդեն վերջնարդյունքները։ Մրցույթի հաղթողը կստանա նվերն ու nail brand հավաքածու, իր մեջ կպարունակի nail brand-ի պարագաներից։ Իսկ մնացած բոլոր մասնակիցները կստանան շնորհակալագրեր մրցույթին մասնակցելու համար։ Մրցույթի պայմաններին ավելի մանրամասն են ծանոթանալու համար Nunel Nail Master կամ Nunel Brand Edge-ին Facebook-ում եւ Instagram-ում ցանկացած տեղ գրում եք նամակ, հենց գրելով մրցույթ բառը, որպեսզի անմիջապես ձեզ ուղարկենք հենց մրցույթի պայմանները։ Ձեր կատարած աշխատանքը տեղադրվելու է Nunel Nail Master Edge-ում եւ ամենաշատ լայքեր հավաքածը կլինի հաղթողը։ Իսկ հիմա եկեք անցնենք մեր աշխատանքին, հարդարելու ենք իմ եղունգները, անկեղծ ասած ամանորից առաջ եմ հարդարել որպես տոնական եղունգներ, սակայն ժամանակը չներելու պատճառով հիմա եմ մոնտաժել ու տեղադրում եմ արդեն իսկ հիմա։ Բոլոր եղունգների վրայի նախկին նյութը հեռացված է, կուտիկուլայի մաքրումը կատարված է, բավականին չոր եւ ճաքճքած էր մաշկը եւ կուտիկուլան, հավանաբար կատարված աշխատանքներից կամ եղանակի հետևանքեր, ամբողջ գործողություններն արել եմ կադրից դուրս, որպեսզի ավելի շատ այսօր կառուցողական աշխատանք տանկին հետևեք։ Մաքուր են բոլոր եղունգները եւ գրեթե ոչինչ չկա եղունգների վրա, կարելի է ասել, որովհետեւ հնարավորինս հեռացրել եմ բոր ապարատի օգնությամբ, սակայն ուշադրություն ենք դարձնում, որ հանկարծ բնական եղունգը չվնասենք։ Այսպիսով արդեն իսկ ստեղծում ենք բազայի օգնությամբ բարակ հիմնային շերտ։ Ամբողջ մեր աշխատանքի հիմքը բազան է, եւ եթե դուք օգտագործում եք ոչ որակյալ, տոքսիկ, թունավոր կամ էժանագին բազաներ, ապա մի սպասեք, որ ձեր կատարած աշխատանքը երկար կմնա եղունգների վրա, կամ էլ ինչ որ մի վնաս չեք հասցնի ձեզ կամ ձեր հաճախորդի առողջությանը։ Այնպես որ այս գործողությունը ձեզանից պետք է բացարձակապես ժամանակ չխլի ու շատ արագ 5 մատի եղունգների վրա ծածկում ենք բազայի բարակ շերտով, հիմքը ստեղծում ենք, ուղարկում ենք լամպ չորանալու։ Եթե աշխատում ենք հաճախորդի հետ, բնականաբար արագ մի ձեռքի 5 եղունգի հետ աշխատում ենք, գնում է լամպ, եւ այդ ընթացքում աշխատում ենք մյուս ձեռքի 5 եղունգների հետ։ Եվ քանի որ այն շատ բարակ շերտով է, ծորալու տեղ էլ չունի, կարող եք շատ արագ 5 եղունգները ծածկել։ Այ ինքնահարթեցման ժամանակ իրավունք ունենք միանգամից 5 մատի հետ աշխատելու։ 1+1 ենք աշխատելու։ Այստեղ ես անպայման ուշադրություն եմ դարձնում, որ հանկարծակի ծորացած չլինի եւ մաշկին կպած չլինի, թե չէ հետո արդեն, ինչպես ասում են, ածլոյկաները կամ շերտազատումները անպակաս են լինելու մեր եղունգների վրայից։ Նույնը խորհուրդ եմ տալիս ձեզ ու հատկապես սկսնակներին։ Թեկուզ եւ տեսնում եք ձեր աչքով, որ ոչ մի տեղ ոչինչ չի դիպչել, ամեն դեպքում կարող եք նարնջի փայտիկով մի փոքր սրբել, նոր ուղարկել լամպ չորանալու։ Կատարելու եմ վերին սիլիկոնե ֆորմաներով եւ գելով աշխատանք։ Սա գել եմ օգտագործում, պոլիգել չէ։ Եվ գիտեմ, որ շատերն էին սպասում նման հոլովակի, այսօրվա հոլովակը շատ-շատերի կողմից սպասվածներից է, որովհետեւ եւ վերին ֆորմա է, եւ գել է, եւ կամարային մոդելավորում ենք անում այսօր։ Սկզբում վերցրել էի edge կամ գոթական նուշ կոչվող ֆորման, այնուհետեւ ճկույտի վրա ամրեցումը կատարելուց հետո, չորացնելուց հետո հասկացա, որ ոչ, ավելի շատ երևի կնախնդրեմ կամարային մոդելավորում ունեցող քառակուսաձև ֆորման, որն էլ հետո խարտելուց կստանամ արդեն կամարաձև, կամարային մոդելավորմամբ օվալա ձևը, եւ արդյունքում միայն ճկույտի եղունգը մնում է H կամ գոթական նուշ կոչվող ֆորմայով, իսկ մնացածը արդեն վերցնում եմ կամարաձև մոդելավորում ունեցող քառակուսաձև սիլիկոնե ֆորման։ Դե բնականաբար խարտելուց հետո ոչ մեկ իրարից չի տարբերվում, հատկապես երբ որ դիզայնները մանելու վերջացնելու, ոչինչ իրարից չի տարբերվելու, չենք անհանգստանում։ Ինչ ենք անում մենք հիմա։ Ասեմ, որ շատ-շատ է տարբերվում տեխնիկան պոլիգելով լիցքանելու եւ գելով վերին ֆորմաներով լիցքանելու ժամանակ։ Պոլիգելը ավելի պինդ է, եւ բացի այդ էլ նրա հետ աշխատում ենք նյութում թրջված վրձինով, իսկ գելը բնականաբար ավելի ջրիկ է իր կառուցվածքով եւ ուրիշ ձև ենք աշխատում։ Եղունգի վրա տեղադրելուց հետո չենք սեղմում, ուղղակի այն հարմարավետ նստում է եղունգի վրա եւ հենց այդպես էլ գնում է լամպ չորանալու։ Եթե ունեք ավելի փոքրիկ լամպեր, որոնցով նախապես կարող եք ֆիքսել ու հետո նոր ուղարկել չորանալու, ապա շատ ավելի լավ կլինի, որովհետեւ միգուցե հակառակ կողմում ուղղելու ինչ-որ բան կունենաք։ Եվ
ի նկատի ունեցեք, եթե ֆորման ճիշտ եք ընտրում, խոսքը գնում է սիլիկոնե ֆորմայի մասին, ապա եղունգի վրա տեղադրած ժամանակ այն գեղեցիկ մնում է ու վեր չի բարձրանում, նրա տակ օթեր չեն անցնում։ Իսկ այստեղ ունենք ահա այսպիսի արդեն կառուցված եղունգներ, որոնք դերևս պետք է խարտվեն շատ արագ, հեշտ ու հանգիստ։ Չնայած նրան, որ եղունգները բավականին երկար էին, մոդելավորումն էլ կարելի ասել բարդերից է, սակայն երբ որ մենք օգտագործում ենք սիլիկոնե ֆորմաներ, այդ դեպքում աշխատանքը մեր մի քանի անգամ արագանում է եւ կարծես վերջնական ֆորմանը արդեն պատրաստ է։ Տեսեք հակառակ կողմից էլ որքան մաքուր է ստացվել։ Յուղազրկում ենք սպիրտով եւ անմազ անձեռոցիկով եւ վրայից եւ տակի կողմից պարտադիր, որովհետեւ տակի կողմից նյութը չորանալու ընթացքում շփվում է թթվածնի հետ եւ դիսպերսիոն շերտը կամ կպչուն շերտը հայտնվում է ներքևում, այլ ոչ թե վրան։ Անպայման մաքրում ենք, յուղազրկում ենք կպչուն շերտը դուրս ենք բերում եւ գործի արագության համար նախ եւ առաջ մաքրում ենք այս վերևի հատվածների դուրս եկած, եթե ինչ որ մի բան կա, անպայման մաքրում ենք բոր ապարատով, որպիսի խարտելու ժամանակ չվնասենք մեր կուտիկուլան։ Իսկ հետո արդեն կշարունակենք խարտոցի օգնությամբ։ Չնայած նրան, որ այս պահին ես աշխատում եմ բոր ապարատով եւ կերամիկական գլխիկով, ամեն դեպքում ուշադրություն եմ դարձնում, որ հանկարծակի շատ չսեղմեմ ու հարթեցնելու փոխարեն փոսիկներ չառաջացնեմ այդ հատվածում։ Ճկույտի եղունգը, քանի որ բավականին երկար է ստացվել, կարճացնում եմ եւ համապատասխանեցնում մյուս եղունգներին։ Ապա, երբ որ տեսնում եմ, որ վերևում այլևս աշխատելու ոչինչ չկա, շատ արագ կանցնեմ արդեն խարտոցով աշխատելու պրոցեսին։ Եղունգը խարտելու եմ օվալաձև ու դրա համար այ այսպես խարտոցը ուղակի դնում եմ եղունգի տակ եւ արագ խարտում եմ ու խնդրեմ։ Օվալաձև եղունգը արդեն իսկ պատրաստ է։ Երբ որ միանգամից երկու ականջիկները միասին խարտվում են, արդեն իսկ սկսում է օվալաձևը, կարծես ձեր աչքի առաջ կառուցվել։ Անպայման համեմատում եմ կողքի եղունգի հետ, որպեսզի կուտիկուլայից մինչև եզր ընկած հատվածում երկու եղունգների երկարությունը լինի միմյանց համապատասխան ու հավասար, եւ պարտադիր սկսում եմ արդեն մշակել, որպեսզի տեսնեմ վերջնական արդյունքը։ Մշակում եմ նաեւ մակերեսը 180 գրիդ կող ունեցով խարտոցով, ստուգում եմ, որպեսզի տեսնեմ փոսիկներ, ինչ որ բարձր հատվածներ ավելորդ չլինեն, եւ շատ արագ ամբողջ մակերեսը հարթեցնում եմ։ Գիտեմ, որ շատերը այս էտապը բաց են թողնում ու հետո գրում են, որ աշխատանքը մնացել է եղունգի վրա, սակայն գույնն ու տոպը միասին դուրս են եկել։ Դե բնականաբար դուրս կգա, եթե դուք չեք հարթեցնում այս մակերեսը ու այդ փայլուն շերտը չեք հեռացնում։ Արդյունքում ստացվում է ահա այսպիսի մոդելավորված եղունգներ։ Մշակում եմ բոլոր հատվածներից, որպեսզի լինեն միմյանց հավասար ու համապատասխան, եւ խարտելուց անպայման բոլոր կողմերից ուշադիր ուսումնասիրում եմ։ Այստեղ մի քանի կադր ֆոկուսից դուրս է եկել, չգիտեմ ինչու անկեղծ ասած, բայց ամբողջական պատկերը կարևորը երևում է։ Ես շատ լավ գիտեմ, որ շատերը սպասում էին ահա այսպիսի աշխատանքի իմ կողմից իմեջում, սակայն պարտադիր պետք է նշեմ, որ ես չեմ սիրում այսպես մոդելավորված եղունգներ։ Ուղղակի որպես ամանոր եւ նաեւ որպես հոլովակ որոշեցի եւ պատրաստել եւ նկարահանել, որպեսզի դուք էլ տեսնեք։ Սակայն տեսեք, շատ գեղեցիկ է, բայց անկեղծ եմ ասում, այսպիսի մոդելավորված եղունգներ ես չեմ սիրում։ Ես ավելի կողմնակից եմ եւ ավելի շատ կրում եմ ինքս բնական մոդելավորված եղունգներ, որը հենց կարծես բնական եղունգի շարունակություն լինի, իսկ սա բնական չէ, բնության մեջ այսպիսի եղունգներ գոյություն չունեն։ Իսկ հիմա շատ արագ անցում ենք կատարում դիզայնին, խարտված վերջացված են եղունգները, փոշե զրկել ենք արդեն իսկ սպիրտով, բժշկական, եւ անցնում ենք առաջ։ Դիզայնի համար նախ եւ առաջ ինձ անհրաժեշտ է բոլոր կուտիկուլաների տակ փայլուն գելակ կսել եւ բարակ վրձնով էլ մի աննշան տարածել։ Այսօրվա իմ դիզայնը մի փոքր ավելի ճոխ է լինելու, բայց կարծում եմ կարելի է, որովհետև արջևում տոներ էին, ճիշտ է, հիմա արդեն տոներից հետո է տեղադրված հոլովակը, բայց տոներ էին եւ ես ցանկացա մի փոքր ավելի ճոխ ձևավորում ունենալ, չնայած առանց դա ես սիրում եմ, որ եղունգները լինում են գեղեցիկ հարդարված, դիզայն ինքս շատ եմ սիրում, քանի որ նկարիչ եմ ու այդ ամենը ինձ շատ ձգում է, այդ իսկ պատճառով միշտ էլ իմ եղունգները կարելի ասել գրեթե ճոխ են հարդարված։ Սիրելի հետևորդներ, հոլովակի ընթացքում կտես նեք նաև ձախ ձեռքիս հարդարման ընթացքը, որովհետև շատ լավ գիտեմ, որ շատերին հետաքրքրելու է, թե այսպիսի աշխատանքը ինչպես կկատարեմ ձախ ձեռքի վրա։ Սակայն մի փոքր արագացված կադրով կդնեմ, որպեսզի ձեզ համար էլ ձանձրալի չլինի, չէ՞, որ նույն աշխատանքն եմ կատարում ուղակի մյուս ձեռքի վրա։ Ի դեպ, չմոռանամ հիշեցնել, որ դասընթացների գրանցումները արդեն սկսված են հունվարի 10-ից, սկսում ենք մեր դասընթացները։
ում որ կիսատ էր մնացել, շարունակում ենք, իսկ ովքեր որ նոր են ընդունվում, բարի գալուստ իմ օնլայն դասընթացներին։ Մի վախեցեք օնլայն սովորելուց, որովհետև ես խոստանում եմ, որ ինձ հետ կարող եք հասնել շատ բարձր ու շատ մեծ արդյունքների, որոնք կգոհացնեն թե ձեզ, թե ձեր հաճախորդներին։ Ահա դիզայնը այսպիսի տեսք ունի, որը չորացրել ենք, իսկ հիմա ավելացնում ենք սև գել լաքով և դոտցով լեոպարդի նախշ։ Եթե կարծում եք, որ չեք կարող արագ նկարել, որ գելլակը չծորի, ապա անպայման յուղազրկեք մակերեսը, հանեք կպչուն շերտը, որպեսզի կարողանաք նկարել։ Ինչպես նաև կարևոր պայմաններից է, ընթացքում դետալ առ դետալ չորացնել լամպում, որպեսզի մինչև դուք մյուսը նկարում եք, այն չծորա ու ձեր դիզայնը չխառնվի իրար ու պատկերն էլ ավելի հստակ ստացվի։ Ես արագ եմ նկարում, այդ իսկ պատճառով երկու մատ անում եմ, չորացնում եմ լամպով և անցնում եմ մնացածին։ Ինչպես նաև օգտագործում եմ Nunel բրենդի սև գել լաքը, որը ինչպես ինքներդ եք տեսնում, չի ծորում, այլ ընդհակառակը մեր նյութերը բոլորը ինքնահարթվող են և հավաքվում են այնտեղ, որտեղ որ ձեզ է պետք, որովհետև եթե ճիշտ մաքրված եղավ կուտիկուլան, եղունգը ճիշտ հարթված եղավ, այնտեղ, որտեղ որ դուք պատում եք, այն այդտեղ էլ մնում է ու մի բան էլ ինքնահարթվում, որպեսզի ավելի արագ ստացվի ձեր կատարած աշխատանքը։ Չմոռանամ հիշեցնել, եթե կան մարդիկ, որ նոր են դիտում իմ հոլովակները, ասեմ, որ Nunel բրենդի բոլոր նյութերը կգտնեք նաև Wildberries-ում։ Իհարկե կարող եք պատվիրել Facebook-ում և Instagram-ում Nunel Brand Edge-երում, իսկ Wildberries-ում կարող են պատվիրել այն մարդիկ, ում որ շատ ավելի հարմար է այդպես կամ էլ գտնվում են օրինակ երկրից դուրս ցանկացած տեղ։ Չնայած Էդ էլ չմոռանամ անպայման շեշտել, որ երկրից դուրս ուղարկում ենք ամեն ինչ, ինչ որ ձեզ անհրաժեշտ է, բոլոր երկրեր։ Լեոպարդի նախշը չորացրել եմ լամպում, իսկ հիմա արդեն Nunel բրենդի ամրացման գելով ստանում եմ և դիզայնը, և միանգամից այն ամբողջական պատկերը, ինչ որ ինձ անհրաժեշտ էր, ինչպես նաև միանգամից ամրանում է և ամբողջական եղունգը, և հարթվում է գեղեցիկ, մի փոքր վրձնով օգնում ենք, որովհետև եղունգի տարածքը բավականին մեծ է, և կարիք կա, որ մի փոքր վրձինը նրա հետ աշխատի, որպեսզի այսպես արագ հարթվեն ու ստացվի մեր ամբողջական, կարծես թե վերջնական պատկերը։ Շատ շուտով կրկին արկա կլինեն մեր ամրացման գելերը, շատ մեծ պահանջարկ ունեն, պարտադիր պետք է շեշտեմ։ Ամեն ամիս ամբողջական մեր նյութերի հավաքածուները արտադրվում են, մի քանի օր անց այնքան արագ են սպառվում, երբեմն մեզ հարցնում են, թե որտեղ տեսնենք նրա պիտանելիության ժամկետը, պարտադիր ցանկանում եմ շեշտել, որ եթե դուք ցանկացած նյութ, ոչ միայն Nunel բրենդի նյութերը, առհասարակ եթե ցանկացած նյութ դուք ճիշտ եք պահում, ճիշտ եք օգտագործում, դրանց պիտանելիության ժամկետը շատ երկար է։ Այսինքն, դուք նյութերը կարող եք պահել, օրինակ ես ունեմ նյութ, որը 8 տարեկան է, ուղղակի այնպիսի գույն է, որ պահանջարկը շատ մեծ չէ, սակայն ով էլ որ գալիս է ու ուզում է այդ գույնը, շատ ուրախանում է, որ այն ինձ մոտ առկա է։ Այնպես որ նյութերը պահում ենք մութ տեղ, արևի լույսից հեռու, լամպի լույսից հեռու, պետք է սենյակի ջերմաստիճանը չլինի 15 աստիճանից ցածր և ոչ էլ շատ շոգ լինի, այսինքն նյութերը բոլոր ունեն իրենց պահպանման եղանակը, որպեսզի նրանց չփչացնենք և երկար տարիներ օգտագործենք։ Իսկ այստեղ առաջ է գալիս մեր վրձինը բարակ, որը դուք կարող եք ձեռք բերել կրկին Wildberries-յան մերեջից, և Nunel բրենդի սև գել լաքը, որով նկարում ենք սև ֆրենչ։ Այսպես էլ էր բավական, կարելի էր հենց այդպես էլ մնար եղունգները առանց ֆրենչի, բայց ֆրենչն էլ կարծես իր տեղն ուներ և բավականին լրացրեց արդեն ամբողջ աշխատանքը։ Մեկնաբանությունների բաժնում սպասելու եմ ձեր կարծիքին, որ տեսնեմ, թե ով ինչպես կնախընտրեր այս եղունգները։ Շատերը, որովհետև կնախընտրեին դատարկ կատնագույն եղունգներ, շատերը միայն փայլով օմբրեն, շատերը միայն լեոպարդի նախշը, ու շատերն էլ բացարձակապես չէին ցանկանա, որ ֆրենչը լիներ այս եղունգների վրա։ Դրա համար կսպասեմ մեկնաբանությունների բաժնում ձեր կարծիքին, իդեպ նաև մի մոռացեք մրցույթին էլ մասնակցել, որովհետև շատ հետաքրքիր է լինելու։ Դե իսկ ֆրենչներ նկարելուց և չորացնելուց հետո բոլոր եղունգները արդեն իսկ ծածկելու ենք տոպով և ուղարկելու ենք լամպ չորանալու։ Nunel բրենդի տոպերը թույլ են տալիս, որպեսզի դուք կատարեք ինքնահարթեցում, ահա այսպիսի շատ դիզայններ կրող եղունգների վրա։ Եվ առհասարակ, եթե դուք տակից գույնը կսել եք ու կարծես, թե ձեզ դուր չի գալիս ոչ նրա մակերեսը, ոչ հարթ լինելը և այլնը, վերցնում ենք Nunel բրենդի տոպը, կատարում ենք եղունգի վրա ինքնահարթեցում, սակայն շատ նուրբ շերտով, և
Եվ արդյունքում ամբողջ աշխատանքը արդեն իսկ շատ գեղեցիկ է դառնում։ Իսկ այստեղ խնդրեմ, արդեն իսկ նույն գործողություններն եմ կատարում ձախ ձեռքի վրա, ներողություն աջ ձեռքի վրա, ձախ ձեռքով եմ աշխատում, ուշադրություն եմ դարձնում, այստեղ ես տեսա, որ մի փոքր փուչիկ է առաջանում, սակայն դա ինձ չի խանգարում, որովհետև խարտելուց հետո, քանի որ կրկին աշխատում եմ ամրացման գելով nail brand-ի, այն իդեալական կծածկվի և արդյունքում խնդիրներ չեն առաջանա։ Տեսեք, երբ որ դուք ֆորման ճիշտ եք ընտրում եղունգի համար, այն իդեալական մնում է եղունգի վրա, ոչ վերև բարձրանում, ոչ էլ տեղափոխվում է, ոչ էլ ծրվում է չորանալու ժամանակ։ Արդյունքում ունենք ահա այսպիսի եղունգներ, որոնք էլ հիմա կդարձնենք կրկին նույն եղունգներից, ինչ որ մյուս ձեռքի վրա էին։ Արդեն իսկ ձեռնոց եմ կրել, որպեսզի չխարտեմ, չվնասեմ նրանց, որովհետև շատ ափսոս է։ Կատարում եմ լրիվ նույն գործողությունները, ու տեսեք որքան արագ եմ խարտում օվալաձևը, անկյունները շատ արագ դուրս ենք բերում, արդյունքում մեր օվալաձև եղունգը պատրաստ է։ Տեսեք, երբ որ ես աշխատում եմ ինքս ինձ հետ ու աջ ձախ ձեռքով հարդարում եմ աջ ձեռքի եղունգները, կրկին կարծես աջն է աշխատում, որովհետև տեսեք խարտոցը մնում է նույն դիրքին, և ես աջ ձեռքը տարուբերելով խարտում եմ։ Այսինքն, դե բնականաբար ձախլիկները աշխատելուց նման կերպ չեն բարվի, բայց քանի որ ես աջ լիկ եմ, այսպես ասեմ, ու աշխատում եմ բնականաբար այս պահին ինձ համար ոչ աշխատող ձեռքով, այդ դեպքում խարտոցը մնում է իր տեղում ու աշխատում է արդեն իսկ կարծես թե կրկին աջ ձեռքը, և արդյունքում ստանում ենք այսպիսի հրաշք։ Չմոռանանք վերևում նույնպես մշակել դուրս եկած հատվածները, որպեսզի ստացվի արդեն իդեալական ֆորմա։ Անկեղծ ասած, այս պահին դեռևս ես կրում եմ այս եղունգները, սակայն շուտով այն կհեռացնեմ և կանեմ արդեն իսկ ավելի կարճ ու ավելի բնական մոդելավորում ունեցող եղունգներ, որն էլ դե բնականաբար կկատարենք միասին, դուք կտեսնեք ձեր էկրաններին։
Վերջում ունենք ահա այ այսպիսի գեղեցկություն, տեսեք հակառակ կողմից որքան մաքուր է աշխատանքը։ Աշխատանքը պետք է բոլոր կողմերից լինի իդեալական ու մաքուր։ Կուտիկուլայի հատվածը շատ լավ մշակված, մի փոքր էլ վերջում յուղով եմ մշակել, որովհետև բավականին չորացած էր մաշկս, հավանաբար եղանակի փոփոխություններից է, եւ խնդրեմ այսօրվա աշխատանքն էլ այսպիսիններ, անպայման սպասելու եմ ձեր կարծիքներին։ Իսկ հոլովակի վերջում դուք կգտնեք ձեր դիպլոմներն ու սերտիֆիկատները։ Սպասում եմ բոլոր մրցույթի մասնակիցներին։ Կհանդիպենք